Ochim bolorin, aisul aracharkume miasin patrastenk siserov humus. Hima arak nerkayatsnem bagadrichnere, voronk oktagortzelu em humusi hamar, is patrastman entatskum kmandramatsnem, kani vor martik kan arachin ankam em patrastelu. Մեզ պետք է խաշած սիսեր, սիսերը նախապես երեկոյան թրջել եմ եւ առավոտյան եփել։ Սիսերի ջուրը, որի մեջ եփել ենք, կարող եք օգտագործել նաեւ պահածոյացված սիսեր։ Իսկական բաղադրատոմսով հումուսի մեջ օգտագործում են ձիթապտղի ձետ, քանի որ չունեմ ձեռքի տակ, օգտագործեմ սովորական անհամ բուստայուղ։ Սխտոր, կիտրոնի հյութ, կիտրոնի կեղևը նույնպես կարող եք օգտագործել արտակարգ համետալիս հումուսին։ Համեմունքներից կօգտագործեմ կարմիր կծու պղպեղ, քիմիոն եւ այստեղ ավելացնելու եմ խորոված կարմիր պղպեղ։ Եթե ունեք խորոված պղպեղի մածուկ, կարող եք 1 ճաշի գդալ դա ավելացնել արտակարգ համետալիս հումուսին եւ գույնը գեղեցիկ ստացվում։ Պատրաստման եղանակը ունեմ ալիքում, կդնեմ հողումների բաժնում, հետևեք։ Մեզ պետք է նաեւ թահին, թահինը գլխավոր բաղադրիչն է հումուսի, որը կարող ենք ինքներս պատրաստել։ Թահինի համար մեզ պետք է քունջուտ, բուսայուղ, այստեղ նորից, եթե ունեք ձիթապտղի ձետ, կարող եք դա ավելացնել։ Եվ աղ։ Առաջին հերթին պատրաստենք թահինը։ Թահինի համար պետք է քունջութը մի փոքր բովենք։ Շատ չեն կարմրացնում, մի փոքր ոսկեգույն դառնա։ Այսպես լցնում ենք տապակի մեջ, կրակը շատ ցածր ենք անում եւ անընդհատ խառնում ենք, որպեսզի հավասարաչափ կարմրի։ Թահինը դա նույն քունջութի մածուկն է, կամ քունջութի պաստա, այսպես են ասում։ Խանութներում վաճառում են, եթե չգտնեք, կարող եք տան պայմաններում պատրաստել։ Շատ արագ է պատրաստում եւ պատրաստման եղանակը այդքան էլ դժվար չէ։ Քունջութը բովելուց հետո թողնում ենք, որպեսզի լավ սառի։ Թեկուզ գոլ վիճակում մի լցրեք բլենդերի մեջ, քանի որ բլենդերը չի աղան, այդպես գունդ-գունդ կմնա։ Անպայման լավ սառեցրեք, հետո նոր հարեք։ Քանի որ հումուսը մատուցելու եմ լավաշի 4 կտորներով, այստեղ լավաշը կկտրենք փոքր կտորների, վրայից կավելացնեմ բուսայուղ, մի փոքր կարմիր քաղցր պղպեղ, սև պղպեղ եւ աղ։ Լավ կխառնեմ եւ կուղարկեմ ջեռոց, մինչեւ կարմրի, այնտեղ քնջուտ հարթենք սառը եւ կարող ենք պատրաստել մեր թահինը։ Բլենդերի մեջ լցնում ենք արդեն սառը վիճակում քունջութը։ Դրանից ավելացնում ենք բուսայուղ, այնքան որ քունջութը ծածկի։ Եվ մի թեյի գդալ աղ։ Մի հատ սակը պտտեմ, հետո կնայեմ բաղադրությանը, եթե պետք է մի փոքր բուսայուղ եւս կավելացնեմ, որպեսզի շատ ջրիկ չստացվի, պետք է կիսաթանձր բաղադրություն ունենա։ Ընթացքում մի հատ այսպես խառնում ենք, ստուգում ենք բաղադրությունը։ Ինձ մոտ արդեն պատրաստ է թահինը, մի հատ էլ հիմա կպտտեմ վերջնական, որպեսզի ավելի համասեր զանգված լինի։ Մեր թահինը, կամ ինչպես ասում են քունջութի մածուկը, պաստան արդեն պատրաստ է։ Հիմա կտեղափոխեմ այս տեսակապակյա տարայի մեջ, ինչքան որ պետք է հումուսի համար կօգտագործեմ, իսկ մնացածը կտեղափոխեմ սառնարան, այսպես կարող ենք թողնել մոտավորապես 1 ամիս։ Օգտագործելուց առաջ մի հատ խառնում ենք, քանի որ բուսայուղը վերև է բարձրանում, հետո նոր օգտագործում ենք։ Հիմա նույն բլենդերի մեջ կլցնենք հումուսի բաղադրիչները։ Բլենդերը չեմ լվանում, քանի որ թահին պետք է ավելացնենք հումուսի մեջ, կարիք չկա լվանալու։ Այստեղ լցնում ենք սիսերը։
խորոված կարմիր պղպեղը, այսպես փոքր կտորների կկտրեմ, նոր կավելացնեմ։ Քիմիոն, կարմիր կծու պղպեղ, երկու ատամիկ սխտոր, սկզբից կավելացնեմ կես կիտրոնի հյութը, հետո մի հատ կստուգեմ թթվաշությունը, եթե հաճելի լինի, չեմ ավելացնի, եթե պետք լինի, նորից կեսը կավելացնեմ։ Երկու ճաշի գդալ թահին, կավելացնենք նաև բուսայուղ, և մի փոքր սիսեռի հյութ։ Մի հատ սալավ կպտտենք, գնայենք բաղադրությանը, եթե պետք լինի, հյութից նորից կավելացնենք։ Ես էստեղ ավելացրեցի մի փոքր աղ և կես կիտրոնի հյութը, այդպես կարծում եմ ավելի համեղ կստացվի, ես մի փոքր թթվաշ սիրում եմ, ընթացքում դուք կփորձեք ձեր քիմքին համապատասխան կհամեմեք։ Հիմա մի հատ էլ վերջնական պտտեմ և մեր սիսեռով ու մուսը արդեն պատրաստեմ, ահա այսպես արագ և հեշտ է պատրաստում։ Մեր լավաշով չիպսերն էլ արդեն պատրաստ են, հիմա մատուցվող ամանի մեջ մի կողմում կդնեմ լավաշով չիպսերը, մյուս կողմում հումուսը։ Այստեղ լցնում ենք մեր հումուսը, վրայից ձևավորեմ սիսեռի հատիկներով, որը հետ էի վերցրել, և մի փոքր կարմիր քաղցր պղպեղ կանեմ։ Մի փոքր էլ բուսայուղ կավելացնեմ, եթե ունեք ձիթապտղի ձեթ, դա ավելացրեք, այդպես ավելի համեղ է ստացվում։ Սա էլ իմ պատրաստած սիսեռով հումուսը։ Եթե կցանկանաք, կպատրաստենք նաև ավոկադոյով հումուս, մեկնաբանությունների բաժնում գրեք։ Իսկ այսօրվա համար նախատեսել էի այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք շատ շուտով, նոր և հետաքրքիր բաղադրատոմսով։